Ողջույն։ Նիկոլ Փաշինյանն ամեն օր աննպատակ շրջում է քաղաքում, սրան նրան դիտողություն անում, հետո էլ դժգոհում է, որ մարդիկ տանը նստած չեն։ Այս մարդկանցից մեկն էլ դու ես, տեղդ նստի։ Նիկոլ Փաշինյանը մարդկանց դիմակ է բաժանում փողոցներում, բայց ձերքին ձեռնոց չկա։ Չի ստացվում, որ կարող է մեկից վարակը վերցնել ու փոխանցել մեկ ուրիշի։ Այո, աբսուրդ բաներ են կատարվում, ու չափից շատ, անլրջացնելով ամեն ինչ։ Ընդամենը երկու օրվա դեպքերին եմ անդրադառնում։ Ազգային ժողովի ընդդիմությունը ուզում է ստեղծել կորոնավիրուսի հետ կապված իշխանության գործողություններն ուսումնասիրող քննիչ հանձնաժողով։ Շատ ճիշտ քայլ։ Մենք ամեն օր ունենում ենք կասկածելի տրամաբանությամբ որոշումներ, եւ արդյունքում աշխարհում առաջատար ենք վատ տեսանկյունից։ Լավ, ինչպես եղավ, որ հենց մենք հայտնվեցինք նման վատ դիրքում։ Դա երկրի ղեկավարի շնորհքն է։ Արդեն 400-ից ավելի մահ ունենք, բա պետք է չէ՞ դա քննել։ Պետք է լինեն այդ ամենի համար պատասխանատվության ենթարկվածներ, թե ոչ։ Ազգային ժողովի փոխոսնակ Ալեն Սիմոնյանն արձագանքում է հանձնաժողովի ստեղծման կոչին, թե եթե այդ հանձնաժողովը ստեղծվի, կքննեն նաև հայտարարությունները, թե իբր կորոնավիրուսը գոյություն չունի, դիմակ կրել ընդհանրապես պետք չէ եւ այլն։ Բա մենք էլ հենց դա ենք ասում։ Բա բերեք ուսումնասիրենք ու հասկանանք, թե կորոնավիրուսի տարածման համար ով ինչքան ներդրում ունեցավ, ով ինչքան աջակցեց այդ վիրուսին։ Օրինակ, Վարակի անխափան ընթացքին որքանով օգնեցին Նիկոլ Փաշինյանի քարոզարշավ կազմակերպելը, ելույթները, թե դա ում շունն է, գրիպի նման բան է, պինցետով հանեմ, թաթախեմ փիփերթի մեջ, ուտեմ, վերացնեմ։ Վիրուսի տարածմանը որքանով նպաստեցին Արսեն Թորոսյանի հայտարարությունները, թե վտանգավոր բան չէ։ Բա հասկանանք, այդ ինչու մի օր ասում եք դիմակ կրել, հետո ասում եք մի կրեք։ Մի օր ասում են կտորից դիմակ, մյուս օրն ասում են բամբակից դիմակ, բա հասկանանք, թե մեզ ով է տանում ի վերջո մահվան։ Փաշինյանն ասում է, ինչն ենք սխալանում, որ մեր երկրի հայրենակիցները, մեր սիրելի հայրենակիցները այսպիսի համառանքով են վերաբերվում։ Ասեմ, ինչն ենք սխալանում։ Այնի ու ոստիկանության ավտոմեքենաներ կան, որոնք ամբողջ երկրով մեկ շրջում են ու հայտարարում կառավարության անունից, որ կրեն դիմակ, թե բժշկական, թե կտորից, թե տանկարված եւ այլն։ Երկու օր էլ նույն բանը հայտարարում էր վարչապետի ձայնով։ Ասում են մարդիկ դժգոհել են, ձայնը նյարդայնացնում է ու վարչապետի ձենը կտրեցին։ Եվ այսպես պարզվում է, որ այդ բոլոր հայտարարությունները եւ մնացածը մարդկանց կյանքերի գնով փորձարկումներ անելու համար էին։ Վարչապետն ասում է. «Կրեք ինչ դիմակ որ պատահի»։ Պարետն ասում է, որ անգամ շարֆով կարող եք դեմքները ծածկել դիմակի փոխարեն։ Պատգամավորն ասում է, որ դիմակ չունեք, ամեն հնարավոր բանով փակեք բերաններդ ու օրեր անց առողջապահության նախարարն է խոսում։ Միայն բժշկական երաշերտ դիմակ, մյուսները օգուտ գրեթե չեն տալիս։ Այսինքն 4 ամիս մենք լսելով ձեզ փողոցում աշխատավայրում խեղդվում ենք ու պարզվում է հենց այնպես։ Հիշում եք, նույն նախարարը սկզբում ասում էր դիմակ մի կրեք։ Հետո ասաց, թե դիմակի դեֆիցիտ էր, դրա համար էի ասում։ Հետո ասացին, փող չունեք, կարող եք տանը կարել։ Հիմա էլ ասում են, դա վտանգավոր է, գժի կլուբ է։ Վարչապետի ծննդավայր տավուշում դիմակի գործարան է բացվել, որը լայն արտադրանք է տալիս։ Օթում կախված լուրեր են տալիս նրա մերձավորների անունները այդ բիզնեսի մեջ, ու չեմ զարմանա, որ վաղը հենց կոնկրետ այդ արտադրանքը դառնա պարտադիր։ Սա իմիջալոց։ Մեր երկրում կորոնավիրուսի դեմ պայքարի որոշում ընդունողները հակասական հայտարարություններ են անում։ Ոչ իրենք են գլուխանում, ոչ լսում են գլուխանողներին։ Ստացվում է, պետությունն ու ժողովուրդը գիտափորձի համար են։ Մի օր ասում են քեֆերի պատճառով է վարակը տարածվում։ Մյուս օրն ասում են հարևանների։ Մի օր ասում են բեսետկաներն են մեղավորը, հաջորդ օր ասում են բանկերն են մեղավորը։ Մի օր դեպքերը քիչ են լինում, վարչապետն ասում է, կարծես մենք հաղթահարում ենք, պիկը անցավ։ Հաջորդ օրը դեպքերը հասնում են 700-ի, նույն վարչապետը ասում է, մենք վատ նորություն ունենք։ Ախպեր, հոբ, չի լինի այդպես, էս ինչ ես անում։ Բա մի խելքը գլխին խորհրդական չունես, որ ասի, պարոն վարչապետ, ձենդ կտրի, դու վիրուսից մի խոսիր, մարդկանց խանգարում ապակող նորոշում ես։ Նիկոլ Փաշինյանն ասում է, 665 նոր դեպք ունենք, որովհետև զանգվածաբար դիմակ չեն կրում։
Մի ժամ հետո կառավարությունը նիստ է անում ու պարզվում է, որ ոչ թե դիմակ չենք կրում, այլ դիմակները օգուտ չեն տալիս, որովհետև քաղաքացիները տանն են կարել։ Արսեն Թորոսյանը փոշմանել է, դա վտանգավոր է։ Վարչապետն ասում է, միթե պետք է քաղաքացու հետ երկխոսելու փոխարեն հարկադրանքով խոսենք։ Իսկ ինչու եք ձևացնում, պարոն վարչապետ, թե մինչ այս երկխոսում էիք ու հարկադրանք չկար։ Բա որ աչ ու ձախ տուգանում եք, դա հարկադրանք չէ։ Այն որ ոստիկանները տարեցին դիմակ չկրելու համար փռում են գետնին, ոտն էլ դնում գլխին, հարկադրանք չէ։ Այն որ ոստիկանները մեկ այլ վայրում նախկինում դուխով Նիկոլ Մայկա հակած տիկնոջն են փռում ասֆալտին, հարկադրանք չէ։ Որ դուք ոստիկաններից պահանջում եք կոշտ լինել, որքան հնարավոր է, բադասեր է, ինչու եք ձևեր թափում։ Նախկին վարչապետն առաջարկում էր հրապարակել կորոնավիրուսից վարակվածների անունները, որպես պայքարի օրինակ, որ մարդիկ իմանան, ում հետ են շփվել, ինձ ինչպես պահեն, ասացիք անձնական տվյալ է։ Այսօր 2 ամիս անց, երբ բանը բանից անցել է, Նիկոլ Փաշինյանն ասում է՝ հասցեները հրապարակեք։ Քրեական գործ է կառուցել, թե զոհերի անունները ով է հրապարակել, բայց դուք ասում եք վարակվածների հասցեները հրապարակել։ Չէ, այս մարդիկ չեն մտածում, որ գործ ունեն մարդկանց կյանքի հետ, որոնք պակասում են օրը 10-ից 20 հոգով։ Վարչապետն ասում է, կան ուժեր, որոնք չեն ուզում վիճակը դզվի, կայունանա։ Ոնց փնտրում եմ այդ ուժը, Նիկոլ Փաշինյանի իշխանությունն է, ռեժիմը։ Հենց նրան ձեռնտու չէ վիճակի դզվելը, որովհետև հենց կայունացավ, դադարեց, մեր երկրում սկսվելու է բողոքի ցույցերի այնպիսի ալիք, որ իշխանությունը ուշքի չգա։ Դուք ամեն ինչ սխալ եք արել ու վստահաբար երկրի բնակչության կեսից ավելին վարակված է կամ ասիպտոմ պացիենտ, ինչպես վարչապետը։ Եկեք անկեղծ խոսենք, դուք ամեն ինչ սխալ եք արել ու իսկապես այսօր այլևս չի պրքի ոչ դիմակ կրելը, ոչ չկրելը, արդեն ամեն ինչ դուրս է եկել վերահսկողությունից։ Դուք ինչքան երկար եք շարունակում այսպես մնալ, ձեր նախարարին պահել պաշտոնի, այնքան ծանրացնում եք ձեր նկատմամբ քրեական հոդվածները։ Կարճ ասած, հունիսի 18-ը խուճապի միջազգային օրն է, և ռեժիմը խուճապի մեջ է։ Կորոնավիրուսի դեմ չհաղթահարելու պատճառով տարբեր երկրներում մի քանի տասնյակ հրաժարականներ են եղել։ Կարծում եմ, պարտադիր է օգտագործել այդ միջազգային փորձը։